Դու պատկերացնում ես դրանից ավելի խայտառակ բան, որ մարդիկ, հասարակ շարքային մարդիկ մտածեն, որ ընդդիմության նպատակը Նիկոլին հեռացնելը չի։ Նիկոլի իշխանությունը ամրապնդելն է։ Ֆոնը աշխատելն է։ Նիկոլի համար դեկորացիա են աշխատում։ Այ մարդ Նիկոլի համար են աշխատում, չգիտեմ, դրսի համար են աշխատում, էական չի։ Ստե պատվիրատուների կամ չգիտեմ, տարբեր մոտիվացիա կարա լինի, տարբեր։ Մեկը կարող է ասի, դե տենում են իրանք չեն կարողանում գալ, ասում են թող մնա Նիկոլը, մեկը ասում է, դե արևմուտքից, սրանք սաղ արևմուտքից են կառավարվում կամ մեկը ասում է բոլորը ռուսի զանգին։ Բոլորը Ռուսաստանից են կառավարվում, մեկը բոլորը արևմուտքից են կառավարվում, քանի որ վերևից հրահանգ չկա Նիկոլին հեռացնել, իրանք էլ ասում են դե լավ, թող հələ Նիկոլը մնա, քանի որ մյուսները ասում են ախպեր, դե հիմի փոխհամաձայնվեցված նույն թիմն ա, դրա համար իրար դեմ չեն աշխատում ուղղակի, բայց փաստը մնում ա փաստ, որ հանրային գիտակցության մեջ այս մարդիկ կամաց-կամաց էլ չեն ընկալվում որպես ընդդիմություն։ Ո՞ւմ ա դա ձեռնտու։ Մենակ Նիկոլին։ Հաստատ։ Մենակ Նիկոլին, որովհետև եթե այս պատկերը մնա ու այս պատկերը գնալով խորանա, 26 թվականին